Նախօրեին Հովհաննավանքում Մայրաթոռի կարգալույծ հռչակած Տեր Արամը կամ Ստեփան Ասատրյանը պատարագ է մատուցել։ Արարողությանը մասնակցում էին վարչապետը, մի քանի նախարարներ, մարզպետեր, համայնքապետեր, պատգամավորներ։ Օրեր առաջ էր Մայրաթոռը անդրադարձել պատարագին, մեջբերում եմ։ Դատապարտելի է հատկապես վարչապետի աջակցությամբ Հովհաննավանքում Սուրբ Պատարագի անվան ներքո միջոցառում կազմակերպելու Ստեփան Ասատրյանի հոգեկործան նախաձեռնությունը, մեջբերման ավարտը։ Մայրաթոռը նաև հորդորել էր իրավապահ մարմիններին թույլ չտալ Հայաստանյայց Առաքելական եկեղեցու տիրապետության տակ գտնվող Հովհաննավանքում Տեր Արամին կամ Ստեփանին պատարագ մատուցել։ Արարողությունն ամեն դեպքում տեղի է ունեցել վարչապետի բնորոշմամբ, այն խորհրդանշել է Մայր Աթոռի իր բնորոշմամբ ազատագրման մեկնարկը։ Բայց ես իմ շնորհակալությունը անկեղծ ուզում եմ հայտնել մեր երկրի ղեկավարին, մեր վարչապետին, որ 2000 տարի անց մեր վարչապետը Հերովդեսի պես չի գործում, այլ գործում է ճիշտ հակառակը։ Մեծարգո պարոն վարչապետ, ահա այս օրերին մենք տեսնում ենք, որ եկեղեցին Հարցը այստեղ ես չեմ, իմ անձը չի, իմ շուրթերով ես չեմ խոսում։ Աստված խոսում է մեր բերանով։ Երբ որ